Մեծացել եմ ես Պետերբուրգում։ Ինչպես բոլոր երեխեքը գնացել եմ մանկապարտեզ, դպրոց, ավարտել եմ եւ դպրոցը ավարտելուց մեծ հարցեր կանգնեմ իր ընտանիքում, թե որտեղ եմ ես ընդունվելու, ուր եմ շարունակելու իմ ուսումը։ Այդ հարցը շատ կարևոր էր, քանի որ կրթությունը ինքը մաթեմատիկի լեզվով բացատրեմ, ուղղակի կոֆիցիենտ վեկտորը развития твоей жизни։ Եթե դու այդ ուղղակի կոֆիցիենտը ընտրես, ասենք, այն ուղությամբ, դա ցե կգնա քո վեկտորը, ու с этим уже ничего не поделаешь։ Կամ էլ ավելի դժվար է լինելու հետագայում։ Մամաս ավարտել էր Երևանի պետական համալսարանը, մաթեմատիկայի ֆակուլտետը, իմ պապիկս էլ էր ավարտել։ Ինքը Երևանի մաթեմատիկայի ֆակուլտետում դասախոս է եղել, որոշել էին ծնողները, որ ճիշտ կլինի, եթե ես ընդունվեմ Գերցնի անվան համալսարանը, ֆակուլտետ մաթեմատիկի։ Բայց դա իմ սրտով չէր։ Ես որ դպրոցում սովորում էի, նաև գնում էի բալետի, եւ այդ արվեստը շատ էր գրավել ինձ, իմ սրտիս մեջ մեծ առանձին տեղ ուներ։ Ես երկար պայքարում էի ծնողներիս հետ, որ ուզում եմ դրանով զբաղվեմ։ Ես այդտեղ եմ ինձ տեսնում երջանիկ, բայց ինձ ասում են, որ ոչ։ Դու դեռ փոքր ես, դու ոչ մի չես հասկանում։ Փոքր վաղտվանից ինձ ձգում էին գեղեցիկ նկարները, սիրուն, կրասիվի օբրազը։ Ես սիրում էի նկարել, սիրում էի ֆոտո անել, սիրում էի բալետը։ Ինտեղը որոշել էին, որ գնալեմ սովորեմ նա ֆակուլտետի մաթեմատիկի, բայց ինձ չէր դժգոհի, քանի որ մաթեմատիկան էլ շատ հետաքրքիր, սիրուն արվեստ։ Ու ինձ թվում է, որ այդ կրթությունը ինձ հնարավորություն է տվել տեսնել եւս մի գեղեցկություն նենց տեղում, որտեղ մեծամասը չի տեսնում։ Օրինակ, որ գնաք ինչ-որ մեկին հարցնեք մաթեմատիկան ինչա, ասեն, «Օ, это цифры, это сложно, это ничего в этом такого нет», բայց ես կասեմ, որ դա շատ սիրուն է։ Երբ որ համալսարան ավարտել էի, արդեն ազատ էի, ծնողներիս բերել էի դիպլոմը, ասել էի, «Всё, ես կարամ զբաղվեմ, ինչով ուզում եմ, ազատ եմ իմ ճամփեն ընտրելու մեջ», եւ որոշել եմ, որ զբաղվելու եմ ֆոտոյով եւ բարելու եմ։ Ես չգիտեմ ինչի, բայց մեր ընտանիքում դաստիարակում են вот этот дух не сдаваться։ Մի հանձնվեք, գնացեք առաջ, вот, если есть мечта, надо её преследовать до конца, у и вот since ոնց որ в голове не было такого варианта, որ ես կարամ պարտվեմ, որ ես կարամ իմ նպատակին չհասնեմ։ Դա եղել էր ոնց որ, գիտեք, իմ կյանքի սենց ամենա մեծ երազանքը։ Во время каких-то моих занятий, репетиций, մեր թատրոնի տնորենը նկատել է ինձ, ասել է, աղջիկովա, շատ սիրուն է, լավ է պարում, կուզեի հրավիրեի մեր թատրոնը։ Ու տենց ինձ գրեց մեր ադմինիստրատորը, որ գայնա քեզ նկատել են, դեմ չես, ես քո հեռախոսի համարը տվեցի, ասեցի, ոնց դեմ չեմ, իհարկե, շատ լավ, հա, ու տնորենը եկել է փորձերի, այդ կինան ինձ նայեց, ասեց, որ շատ լավ է, դե մենք պատրաստվում ենք հիմա գնանք Մոսկվա, Կարապիրիչ եւ Շիլկունչիկ ենք պարելու, մեկ ու կես ամիս ժամանակ ունես, так что давай սովորացնեմ քեզ, օգնեմ։ Ինչքան էր դժվար, ինչքան էր իմ համար այդ պերիոդը բարդ, մեր հետ աշխատում էին ժամերով, օրը 5 ժամ, 6 ժամ, նա մեզանով էր զբաղվում։ Այդ արվեստով զբաղվող մարդը պետք է այդ գործը կյանքի չափ սիրի, որտեվ լիք-լիքը դժվարություններ են սպասելու, սկսած ֆիզիկական, վերջացրած ինտելեկտուալնի նագրուսկամի, безумный большой титанический труд։ Ոչ մեկ չէր հավատում, որ ես կհասնեմ այդ բեմին, իմ երազանքը կարողանամ իրականացնել, քանի որ բալետ զբաղող մարդը դրանով զբաղվում է մանկությունից։ Իր ամբողջ կյանքը պետք է դրան նվիրի, որ հասնի ինչ-որ մի արդյունքի։ Պարզա, որ ես ավարտել եմ ոչ արվեստի հետ կապված համալսարան, ուղղություն եմ ընտրել եւ կրթությունս ընդհանրապես կապ չունի բալետի հետ, բայց այն դուխը, այն ուժը ներքին, որ ներդրել են իմ ծնողների մեջ, դա ինձ թույլ է տվել, հնարավորություն է տվել հասնել իմ նպատակներին։ Քանի որ դե ես իմ նպատակին հասել եմ, երազանքներս իրականացրել եմ, ես շատ երջանիկ եմ, շատ ուրախ եմ եւ այսօր ես պարում եմ
իմ հայրենիքի ամենագլխավոր գլխավոր թատրոնում պարելու եմ մեր ժողովրդի համար, պարելու եմ իմ բարեկամների համար, տատիկներիս, պապիկիս համար եւ իմ համար դա ամենամեծ երջանկությունն է։ Ես շատ շնորհակալ եմ իմ ամուսնուց, որտեւ գաղտնիք չէ, որ հայ տղու համար մի քիչ սպեցիֆիկա է, որ կոկինը բարում է բեմում։ Իմ համար դա շատ անսպասելի էր, որ իմ ամուսինը կողջունի իմ ընտրությունը։ Ես շատ շնորհակալ եմ իրան, որ ինքը երևի միակ մարդն էր, ով հավատում էր ինձ։ Ինձ թվում է, որ իմ կյանքի ուղղակի կոֆիցիենտը մի քիչ ծուր էր, եւ երբ որ ինքը իմ կյանքում հայտնվեց, այդ ուղղակի կոֆիցիենտը մի քիչ էլ դզվեց ու թրավ երկինքի վեկտորը։ Вот, ես շատ իրան շնորհակալ եմ դրա համար, որ թվեր տվեր ինձ, որ ես թռնեի այսքան վերև եւ հասնեի մեր Երևանի պետական թատրոնը, օպերայի եւ բալետի։ Այս երկու շաբաթ իմ համար շատ հուզիչ է, քանի որ այս ամառ հավաքվել են Հայաստանում իմ բարեկամները, իմ համար ամենագլխավոր հյուրերը իմ տատիկներն են եւ պապիկը։ Իմ ես երկար տարիների արդյունքը կուզեի ես իրանց նվիրեի։ Իմ համար դա իմ կյանքի ամենամեծ երազանքն էր այսօրը։ Всем привет! Меня зовут Гейне, и это проект «Преображение». Դե մեր ընտանիքում նենց դրված չի, որ աղջիկը պետքա նստի թախտին, սպասի բախտին։ Ինքը պետքա կարողանա իրան պահի, փող աշխատի, մեզ տենց էին դաս ցիրակում։ Դպրոց ավարտելուց 2010 թիվներ Պիտերբուրգում եւ ամբողջ Ռուսաստանով մոդա էր։ Բոլոր իրանց зеркаլնի կամերաներ էին առնում ու էքսպերիմենտներ էին դնում, նկարում էին։ Ես էլ նայում այդ կամերաներին, ասում էի, բայց ես ավելի լավ կարամ նկարեմ, բայց ես ավելի սիրուն կարամ նկարեմ, ես կարամ։ Հա, խնդրում եմ, ասեմ, «Պա, ինչ կլինի ինձ կամերան ու իրենք, ես շատ եմ ուզում նկարել»։ Իհարկե իրանք շոկում էին, որ ну откуда-ս, чего это вдруг такая любовь к камерам։ Դպրոց ավարտելու կապակցությամբ ինձ նվիրել էին փոքրիկ կրոպ մատրիցայով, այսպես полупрофессиональный камера։ Ուսական տարիները ես ընկերուհիներիս էի նկարում, հա, հետո եկել էր ինձ առաջի заказը, որ բագա ինչ կնկարաս, մեր առիթը նկարես։ Ես նկարեցի, այդ փողը ստացա։ Ես շատ սիրում եմ նկարել կանանց աղջիկներին, իմ համար կանանց գեղեցկությունը շատ ոգեշնչող է, եւ ես նկատել եմ ցես բան, որ աղջիկները իմ նկարներում շատ վեհ են եւ անհասանելի։ Ինչ որ մի սֆերա, որ ես մտնում եմ, միշտ այդ լավն եմ տեսնում։ Հիմա ես այսքան տարի մոդել եմ աշխատել, ոչ մի հաճ պահեր իմ մոտ չի եղել։ Երբևէ ֆոտոյում նաև ինձ ասում են, «Վայ, այդեղ հնար է փող աշխատել»։ Բայց ասենք իմ մի ժամը ես նկարում եմ, այնքան եմ աշխատում, ինչքան ասենք մարդ կարա մի շաբաթ օֆիսում ստի մեջ կկոտրելով աշխատի։ Ինձ ասում էին, որ բալետ կարապարին միայն այն մարդով փոքր վախտվանց է դրանով զբաղվում, բայց էլի ես սաղ այդ ստերեոտիպները իմ կյանքում կոտրել եմ եւ իմ կյանքը ստեղծել եմ նենց, ոնց ես եմ ուզեցել տեսնեմ։ Երբ որ ես իմացա, որ հավաքում են մեր պարողներին դեպի, ու օպերա, ես հասկացա, որ պետքա ներկայանեմ գաստրոլներին եւ բարեմ, քանի որ դա ամառն է լինելու, բարեկամներս տեղ ելնել, տատիկներս, պապիկներս, ես այդ երջանկություն իրանց պատկերացրեցի, ասի կրոֆիզնոսը պետքա անեմ, եւ ես հիշում եմ, մեզ հայտարարել են դրա մասին за 3 месяца до начала гастролей։ Ես այդ 3 ամիսը, այսինքն նստած, նայում եմ իր խուդրուկի աչքերի մեջ, ու ասում եմ, ինձ դրեք, ստե, ինձ տե դրեք, ես կսովորեմ, ես ամեն ինչ կանեմ, խնդրում եմ ինձ դրեք, ես ուզում եմ գամ ձեր հետ Երևան, բայց ինձ ասում են, չէ, չէ, դու հələ այդքան փորձ չունես, որ մեր հետ գաս պարես, կներես, բայց մենք վերցնելու ենք այն պարողներին, ու մեջ վստահ ենք, ում հետ տարիներ շարունակ արդեն աշխատել ենք, դու նոր ես եկել, ընդամենը կես տարի ենք ես ճանաչում։ Չէ, ես մեկա չի հանձնում, ասում եմ, բայց եկեք, ես սովորեմ, ես սովորեմ, ես էսի կանեմ, կանեմ։ Ասացին՝ լավ, ու ինձ հնարավորություն են տվել, դրել են ինձ Կարապիլիչի առաջի ակտիվալսը ու դեյստվեի։ Вот, եւ սպասելիքները արդարացրեցի, ինձ ասացին, որ ամեն ինչ լավ է, հետո որոշ ժամանակ հետո գցեցին ցուցակները, ասացին, որ Գայանե դու պարելու ես։ Ես պրոստը աշխարհի երջանիկ մարդն էի, ես պատկերացնում եմ, թե իմ ծնողները ինչքան են ինձանով պարտելնելու, որ բացի ծնողները ինչքան եմ ես ինձանով պարտելնելու, որ անհնար բան եմ արել։
Ես կարծում եմ, որ ամեն մարդ իր ճակատագրի տերն է եւ ինքնավորոշում գնա առաջ, թե հանձնվի եւ օրինակ մեր թատրոնում նկատել եմ սենց բան, որ մեր պարողները իրանց նենց են պահում, որ իրանց բոլորը պարտք են։ Օրինակ ասում եմ, մեր մոտ պադետրոան միած սովորի Կարապիլիչի եւ ասա որ սովորել ես, թող քեզ դնեն։ Ասում են, չէ, եթե իրանց պետքը թող ինձ ասեն։ Եվ ես մտածել եկեր պետ ընդհանրապես համամիտ չեմ եւ ես կարծում եմ, որ մարդ ամեն մարդ իր ճակատագրի տերն է։